Օրերս ոստիկանության Թումանյանի բաժնի ծառայողները դսեղ Վանաձոր ճանապարհին ստուգելու նպատակով կանգնեցրել էին Ford Transit ավտոմեքենա, որը բեռնված էր մոտ 3 խորանարդ մետր փայտանյութով։ Մեքենայի 25-ամյա վարորդը չի ներկայացրել բեռի օրինականությունը հավաստող փաստաթղթերը։ Ավտոմեքենան տեղափոխվել է ոստիկանության Թումանյանի բաժնի պահպանվող հատուկ տարածք։ Բաժնում պարզվել է, որ փայտը պատրաստվել է Լորուտ գյուղի հանդամասում, ապուրինի հատված 1 հաճարենուց և 1 թղթից։ Նշանակվել է մասնագիտական ստուգում, նախապատրաստվում են նյութեր։